Երեկոյան ժամը 23:30-ի սահմաններում հայ թուրքական սահմանի մոտակայքում ռուս իրավապահները բերման են ենթարկել ռուզինվոր Վալերի Բերմյակովին, ով նույն օրը սպանել էր գյումրեցիների ընտանիքը։ Երկար բանակցություններից հետո Հայաստանի դատախազությունը հայտարարել է, որ ըստ սահմանադրության Բերմյակովի գործը կգտնի ռուսական կողմը։ Այսօր առավոտյան ընտանիքի անդամներից ոչ մնացած Սերյոժային տեղափոխել են Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, երեխայի վիճակը բարելավում է։ Այսօր հունվարի 13-ին Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ մի խումբ քաղաքացիներ բողոքի ակցիա են կազմակերպել ընդդեմ ռուսինվորական Վալերի Պերմյակովի, այսօր Գյումրիում և Երևանում տեղի ունեցել նաև մոմավառություն ի հիշատակ Ավետիսյանների ընտանիքի։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի հրապարակած փոխարժեքների համաձայն հունվարի 13-ին ամերիկյան դոլարի փոխարժեքն աճել է 2.11 դրամով և կազմել 477.04 դրամ։ Եվրոյի փոխարժեքն աճել է 2.26 դրամով և կազմել 563.34 դրամ։ Պաղեստինը որպես ոչ ինքնիշխան պետություն չի կարող միջազգային քրեական դատարանի անդամ հանդիսանալ, կարծում է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման։ Այս դիրքորոշումը նա հաստատել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նաթանյահուի հետ ունեցած հեռախոսազրույցում։ Ռուսաստանը մեղադրում է Ուկրաինային ցեղասպանության մեջ, Ռուսաստանի քնչական հանձնաժողովի ներկայացուցիչները քրեական գործ են հարուցել Դոնեցկում, Գորլովկայում և մի շարք այլ քաղաքներում հունվարի 1-12 ընկած հատվածում բնակավայրերի ուղղությամբ ուրագան, գրադ, ակացիա, գորզիկա և այլ ծանր սպառազինության կիրառմամբ հարձակումներ իրականացնելու համար։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Վլադիմիր Պուտինը չի մեկնի Լեհաստան Օսվենցյումի համակենտրոնացման ճամբարի ազատագրման 70-ամյակի կապակցությամբ կազմակերպված միջոցառումներին մասնակցելու։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը մեկնաբանել է Ռուսաստանի արտգործնախարարության հղած ողոքի նոտան խնդրանքով մեկնաբանել Բեռլինի տեսակետը Ուկրաինայի վարչապետ Արսենի Յացենյուկի սկանդալային հայտարարության վերաբերյալ, այն մասին, որ ԽՍՀՄ-ն հարձակվել է Բեռլինի և Կիևի վրա։ Գերմանիայի արտգործնախարարությունն այն որպես խոսքի ազատության դրսևորում է գործել։ Ադրբեջանը Օբամայի անձնական վիրավորվածությունը Ալիևից Հայաստանի հետ է կապել։ Ադրբեջանի պետական պաշտոնական Ադրբեջան պարբերականը հոդված է հրապարակել, որով սուրբ քննադատության է ենթարկել նախագահ Բարակ Օբամային։ Հոդվածը, որն անվանվել է Օբամայի երկերեսանիությունը, պատմում է այն մասին, որ Օբաման չի իրականացրել իր նախընտրական խոստումները, խոսելով Օբամայի 2009 թվականին Ալիևին արված հրավերի մասին Ստամբուլում քննարկելու հայ-թուրքական սահմանի բացումը, և դրա մերժում Ադրբեջանի նախագահի կողմից հոդվածում ասվում է, որ Ալիևի ամուր կամքը քանդել է այդ նենք նախագծերը և նա հրաժարվել է մեկնել Ստամբուլ։ Ինչպես երևում է, Օբաման մինչ այժմ չի կարողանում ներել Ալիևի այդ վիրավորանքը, գրում է հոդվածը գիրը։